Ինչպես են կապված մեր սիրտը եւ ողնաշարը։ Պարզվում է, որ կան կետեր, կրծքային օստեոխոնդրոզի դեպքում միշտ կարող է արտահայտվել սրտի անբավարարության նշաններ։ Ըստ արևելյան մոտեցմամբ նույնիսկ ասում են, սիրտը թուլանում է ողնաշարից։ Եվ երբ որ դուք կատարում եք հատուկ վարժություններ սրտի էներգիան վերականգնելու, թթվածնի հոսք տալու, մկանների ճիշտ աշխատանք ապահովելու համար, դուք կարգավորում եք եւ ողնաշարը, եւ սրտամկանը միաժամանակ։ Դրա համար անհրաժեշտ է աերոֆլեքս շնչառական տեխնիկայով արտաշնչելուց հետո կորվելով կռանալ ցած, աշխատեցնել թիակների արանքը, որից հետո շատ դանդաղ, հակառակ դիրքով, աստիճանաբար էլի կորանալով հետ վերադառնալ։ Այս վարժությունը կարգավորում է ինչպես սրտի, կրծքային օստեոխոնդրոզի խնդիրների վերացումը, այնպես էլ օգնում է շատ մարսողական խնդիրների վերականգնմանը, քանի որ նույն հատվածից դուրս են գալիս ներքին օրգանների, ստամոքսի, լյարդի կետերը։ Այնպես որ կատարեք օրը մի քանի անգամ, 3-ից 5 մոտեցում, առավոտյան, երեկոյան, կատարեք աերոֆլեքս շնչառական տեխնիկայով։ Իհարկե շատ ավելի վարժություններ եւ խորհուրդներ կարող եք գտնել մեր տելեգրամյան ալիքներում։ Ուշադիր եղեք, գրանցվեք եւ օգտվեք։ Իսկ օֆլայն ծառայություններից օգտվելու համար, սիրելիներս, հենց հիմա վերցնում ենք հեռախոսը, զանգահարում ենք, հերթագրվում ենք, եթե ունեք նման խնդիրներ։